So wie hat Kapwatz vor mir warum ein Physikultinstitut in Jev Mankavarjakan in Inskesbunkhov e voroshel mi avorum katarel. Mankavarjakan ugvatsutyan skesbunkhov. Տեղեկացրել էին, որ առաջարկներով դիմելու են նախարարություն, դիմել են։ Առաջարկ? Ոչ, առաջարկ չենք ստացել, բովանդակային առաջարկ, տեղյակ ենք, որ իրենք դժգոհ են, դրանից, բայց դե իրենց իրավունքն է դժգոհ լինելը, բան չունենք ասելու, ավելացնելու։ Ոնց, շրջանառվում է նախագիծը սահմանված կարգով։ Երբ որ որոշում կկայացվի, դուք կիմանաք դրա մասին։ Այո, եղել են։ Մասնավորապես օր ու ժամը ասեմ։ Ասում եմ, օգոստոսի 9-ին, վերջին քննարկում օգոստոսի 9-ին, ժամը 16:00-ին, ԿԳՄՍ նախարարությունում նշված բոլոր 3 ռեկտորների հետ եղել է քննարկում և ասվել է, որ հնարավոր նման նախագիծ կարող է լինել ստեսցում։